Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, Փառք Աստծո, որ մենք այսօր էլ առողջ ենք, կենդանի ենք, կարող ենք Աստծո ոտքի մոտ եւ սովորել նրանից։ Խնդրենք Աստծուն, որ նա տա մեզ իր Սուրբ Հոգիների մեր մեղքերը եւ առատությամբ իր շնորհքը թափի մեր վրա, որպեսզի մենք կարողանանք կարդալ եւ ճիշտ հասկանալ նրա խոսքը եւ իր շնորհքով իրագործել մեր կյանքում Հիսուսի անունով խնդրեցի ամեն։ Մենք գիտենք, որ այս երամսյակում ուսումնասիրում ենք Հովհաննեսի ավետարանը եւ արդեն հասել ենք 3-րդ դասին, որը կոչվում է նախապատմություն, նախաբան։ Եվ հիշելու հավարն է Հովհաննես 1:1, սկզբում էր բանը եւ բան Աստծու մոտ էր եւ բան Աստված էր։ Ուրեմն այս գրքի առաջին դասի մեջ մենք անդրադարձանք Հովհաննեսի ավետարանի ավարտին, որը մեկնաբանում էր, թե ինչու է առաքյալը գրել իր ավետարանը եւ այնտեղ ինչ էր ասում, որ ինքը Հիսուսը շատ բաներ արեց, բայց այսքանը գրածը նրա համար, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան կարդալու եւ փրկություն ունենալու։ Այսինքն դա բավարար էր, բավական էր, որպեսզի մարդիկ դրանով փրկություն ունենային։ Այս օրվա դասը վերադառնում է ավետարանի սկզբին, որտեղ Հովհաննեսը ցույց է տալիս այն ուղղությունը, որով նա ներշնչված Սուրբ Հոգուց մտադիր է տանել ընթերցողի։ Նոր կտակարանի գրողներն իրենց գրքերի առաջին նախադասության մեջ եւ պարբերություններում հաճախ ներկայացնում են այն թեմաները, որոնք մտադիր են այսուհետ լուսաբանել։ Այդպես է անում նաեւ Հովհաննեսը, որի թեմաները ներկայացված են որպես համատիեզերական կարևորության եւ նշանակության պատմության մի մաս։ Այն ներկայացնում է Հիսուս Քրիստոսի վերաբերյալ ամենակարևոր ճշմարտությունները, որոնք գալիս են դեռևս արարչագործության ժամանակից առաջ։ Կարդանք Հովհաննես առաջին գլխի 1-ից մինչև 5 համարները։ Սկզբում էր բանը, եւ բան Աստծո մոտ էր, եւ բանն Աստված էր։ Նա սկզբում Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ, եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Կյանքը նրանով էր, եւ կյանքը մարդկանց լույսն էր, եւ լույսը խավարի մեջ լուսավորում է, իսկ խավարը նրան չտիրեց։ Այսինքն խավարը չկարողացավ հաղթել լույսի, Հիսուսի։ Ուրեմն ինչ նկատի ունի Հովհաննեսը, որսում է այսպես, սկզբում էր բանը, ինչ սկիզբ ինքը նկատի ունի։ Գիտեք, անգլերեն թարգմանության մեջ այսպես է գրված. In the beginning the word already existed. Արդեն, ասում է, սկզբում խոսքը արդեն գոյություն ուներ, որ սկզբի մասին է այստեղ խոսում։ Հավանաբար նույն ձևով սկսում է Ծննդոց առաջին գլուխը, առաջին համարը, եւ հավանաբար հենց դրա մասին է խոսքը գնում։ Այնտեղ ասում է սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Եվ այսինքն ինչ է ուզում ասել այս համարում Հովհաննեսը։ Դուք մի կարծեք, որ Հիսուսը, երբ որ եկավ եւ որպես մարդ ծնվեց, դա իր գոյության սկիզբն էր, ոչ։ Այն ժամանակ, երբ որ ստեղծվեց մեր երկիրը, այն ժամանակ արդեն Աստծո որդին կար։ Եվ ավելին է ասում է, բանն Աստծո մոտ էր եւ բան Աստված էր։ Այսինքն այստեղ հունարենում կա article, որոշյալ հոտ, բայց չկա անորոշ հոտ։ Այս համարում, երբ որ ասում է եւ բան Աստծո մոտ էր, Աստված որոշյալ
հոդ է դրած, այսինքն նկատի ունի հայր Աստծուն։ Ուզում է ասել, որ կարելի է այսպես փոխարինել, որ բան հոր մոտ էր և բան Աստված էր։ Այս Աստվածը արդեն անորոշ հոդով է դրված, այսինքն, որ այդ բանը Աստված է, աստվածություն ունի, Աստծո որդին է։ Եվ Հովհաննեսը ուզում է մարդկանց ուշադրությունը գրավել դրա վրա, որ Հիսուսը դեռ այն ժամանակ գոյություն ուներ, ինչպես Հիսուսը ասեց, մինչև Աբրահամը ես եմ։ Այսինքն չկա մի այդպիսի ժամանակ, որ Հիսուսը եղած չլինի։ Այսինքն Հովհաննեսը հաստատում է Հիսուսի հավիտենական գոյությունը։ Էլեն Ուայթ դարերի փափագում H19 գրում է. հավիտենական ժամանակներից դեր Հիսուս Քրիստոսը մեկ էր Աստծո հետ։ Նա Աստծո պատկերն էր, նրա մեծության և պայծառափայլության նկարագիրը, նրա փառքի լույսը։ Եվ երրորդ համար ասում է, ամեն ինչ նրանով եղավ, եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Այսինքն ամեն ինչ ստեղծվեց Հիսուս Քրիստոսի միջոցով։ Կյանքը նրանով էր եւ կյանքը մարդկանց լույսն էր։ Եվ լույսը խավարի մեջ լուսավորումից խավարը նրան չտիրեց։ Տեսեք, արարչագործության մեջ ուրեմն եւ հայրը, եւ որդին, եւ Սուրբ Հոգին մասնակցել են։ Տեսեք Ծննդոց առաջին համարից։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, երկիրն անձև ու դատարկ էր եւ անունդի վրա խավար էր եւ Աստծո Հոգին շրջում էր ջրերի վրա։ Ինչ է Աստծո Հոգին? Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին էլ ներկա էր եւ գործում էր եւ արարում էր եւ հետո նկարագրում է, թե ինչպես Աստված ստեղծեց առաջին օրերում բույսերը, արևը, լուսինը եւ այլն, ինչ որ կա։ Եվ հետո վերջում որոշեց ստեղծել մարդկանց։ 26 համարից կարդանք։ Եվ Աստված ասաց. մեր պատկերով ու մեր նմանությամբ մարդ արարենք, որպեսզի իշխի ծովի ձկների, երկնքի թռչունների, անասունների ու ամբողջ երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Հետաքրքիր, որ Աստված չասեց. իմ պատկերով, իմ նմանությամբ մարդ արարեմ, հոգնակի է գրված։ Մեր պատկերով ու մեր նմանությամբ մարդ արարենք։ Այսինքն այստեղ ներկա են եւ հայրը, եւ որդին, եւ Սուրբ Հոգին։ Եվ Առակաց գրքում էլ Հիսուսը ասում է, որ ես իր մոտ աշխատում եի որպես ճարտարապետ, այսինքն ճարտարապետի գործեան ոչ միայն ստեղծելուց են իրանք մասնակցել, Հիսուսը մասնակցել, այլ նաև այդ ճարտարապետական, այդ մտահղացման, այդ գաղափարներն էլ է ինքը ստեղծել, հայրը ստեղծել է իր հետ եւ հետո միասին իրագործել են։ Ասում է Հիսուսի միջոցով Աստված ստեղծեց ինչ որ կա եւ առանց իր ոչինչ չեղավ։ Ուրեմն այստեղ Հովհաննեսը ցույց է տալիս, որ մի կարծեք, թե Հիսուսը նոր է ծնվել, ինքը եղել է որպես Աստված եւ որոշել է մարդ դառնալ, ինչպես Պողոսը գրում է իր Տիմոթեոս գրքի մեջ։ Ուրեմն Հովհաննեսն իր ավետարանը սկսում է ոչ թե Հիսուս անունով կամ որպես Մեսիա,
նրա դերով, այլ բանը, բառով բան, մենք գիտենք, որ խոսք է նշանակում հայերենում։ Մոտարապես այն ժամանակ, երբ Հովհաննեսը գրեց, տարբեր փիլիսոփայություններ կիրառում էին լոգոս, որ նշանակում է խոսք, եզրույթը տիեզերքի տրամաբանական կառուցվածքային կամ տրամաբանության և բանականության գաղափարին անդրադառնալու համար։ Բացի այդ, հին հեղինակավոր փիլիսոփա Պլատոնի ուսմունքն իրականությունը բաժանում էր երկու իրականությունների կամ աշխարհների։ Մեկը երկնային և անփոփոխելի աշխարհն է, որտեղ գոյություն ունի բացարձակ կատարելություն, մյուսը տիրույթն է երկրի վրա փոփոխման ենթակա ապականելի աշխարհը, որը երկնային կատարյալ թագավորության խիստ անկատար ներկայացումն է, որտեղ էլ որ այն ենթադրաբար գոյություն ունի։ Այս հարցին Պլատոնը պատասխան չի տվել, թե որտեղ գոյություն ունի։ Որոշ փիլիսոփայություններ լոգոսը նույնացնում էին ինչ-որ վերացական միջանկյալ վիճակի հետ, որ գտնվում է հավիտենականի և փչացող երկրային ձևերի միջև։ Հովհաննեսը, սակայն, լոգոս եզրույթը կիրառում է բոլորովին այլ կերպ։ Նա պնդում է, որ ճշմարտությունը լոգոսը ինչ-որ եթերային ու վերացական հասկացողություն չէ, որը լողում է երկնքի և երկրի միջև։ Լոգոսը անձնավորություն է, Հիսուս Քրիստոսը, ով, ինչպես Հովհաննես 1:14-ում է ասում, մարմին դարձավ ու մեր մեջ բնակվեց։ Կարդանք դա առաջին գլխի 14 համարը Հովհաննեսի և մի րոպե 14 համար։ Եվ բանը մարմին դարձավ ու մեր մեջ բնակվեց, և տեսանք նրա փառքը, փառք, որ հորից ունի միածինը լի շնորհով ու ճշմարտությամբ։ Հովհաննեսի համար բանը նաև Աստծո խոսքն է։ Ավելի կարևոր է, որ Աստված հաղորդակցվեց, այն է, նա մարդկությանը հայտնվեց անսովոր ձևով, Աստված դարձավ մեզանից մեկը։ Աստված համաձայնեց ցածրանալ այնքան, որ դառնա մեզանից մեկը, և ոչ թե անմեղ վիճակում, ինչպես Ադամն ու Եվան էին սկզբում, այլ արդեն 4000 տարի մեղանչող ցեղ, գենետիկորեն մեղանչող ցեղ, և Աստված համաձայնվեց դառնալ մեր ցեղի մի մասը։ Այսինքն այդքան համաձայնվեց այդքան ցածրացնել իրեն, միայն թե մեզ փրկի այս թշվառ վիճակից։ Հովհաննեսի ավետարանում բանը ներկայացնում է հավիտենական Աստծուն, ով մտնում է ժամանակ և տարածություն, խոսում է, գործում և փոխհաղորդակցվում մարդկանց հետ անձնական մակարդակում։ Հավիտենական Աստվածը մարդացավ, դառնալով մեզանից մեկը։ Հովհաննես 1:14 համարում առաքյալը նշում է, որ բանը մարմին դարձավ և մեր մեջ բնակվեց։ Բնակվեց բառը հունարեն թարգմանությամբ նշանակում է վրան խփել։ Հովհաննեսն ակնարկում է Ելք 25:8 համարը, որտեղ Աստված իսրայելացիներին պատվիրում է սրբարան կառուցել, որ ինքը կարողանա բնակվել նրանց մեջ։ Նույն կերպ մարմնավորման ժամանակ Հիսուսը, Աստծո որդին, մարդկային մարմնի մեջ մտավ, ծածկելով իր աստվածությունը և փառքը, որպեսզի մարդիկ կարողանան հաղորդակցվել իր հետ։ Մեղավոր մարդը չի կարող հաղորդակցվել Սուրբ Աստծո հետ։ Ադամն ու Եվան, երբ որ չէին մեղանչել, իրանք ամեն օր հաղորդակցվում էին Աստծո հետ, բայց երբ որ մեղանչեցին, արդեն դա դառավ անհնարին։ Բայց Աստված չուզեց կտրել բոլոր կապերը և մատնել կորստի մարդկային ցեղը։ Ինքը իր որդուն ուղարկեց, որպեսզի իր որդին այդ միջանկյալ անձնավորությունը լինի, աստվածամարդ լինի, որպեսզի կապի Աստծուն և մարդկանց և միջնորդ հանդիսանա նրանց մեջ։ Արարիչն Աստված ինքը դարձավ մարդ, մեզանից մեկը,
եւ ապրեց այս երկրի վրա մեր մեջ։ Եթե մի քիչ գոնե խորհենք այս մասին, սա շատ զարմանալի է, ինչ ձևի մենք Աստված ունենք։ Հիմա կարդանք Հովհաննես առաջին գլխի 9-ից 13 համարները։ Ճշմարիտ լույսներ։ Եկեք հենց 6-ից էլ կարդանք։ Կար մի մարդ, ուղարկված Աստծո կողմից, եւ նրա անունը Հովհաննես էր, այսինքն Հովհաննես Մկրտիչը։ Նա եկավ որպես վկա լույսի մասին, վկայելու, որ նրա միջոցով բոլորը հավատան։ Նա լույսը չէր, այլ եկել էր լույսի մասին վկայելու։ Ճշմարիտ լույսն էր, որ լուսավորում է ամեն մարդու, որ աշխարհ է գալիս։ Նա աշխարհի մեջ էր, եւ աշխարհը նրանով արարվեց, սակայն աշխարհը նրան չճանաչեց, որտեղ աշխարհի մտածելակերպ Աստծո մասին բոլորովին այլ է։ Նրանք Աստծուն պատկերացնում են իրենց պես մեծամիտ եւ իրենից գոհ մի արարած, եւ երբ որ Հիսուսը եկավ այդպես հեզ ու նվիրված եւ անգամ համաձայնեց այդ խայտարակությանը դիմանալ, որպեսզի մեզ փրկի, իրանք չընդունեցին նրան, որտեղ իրանք սպասում էին այլ Մեսիայի, գոռոզ, ինչպես իրենք, եւ ինքնագոհ եւ մեծամիտ։ Յուրայինների մոտ եկավ, բայց յուրայինները նրան չընդունեցին։ Ինչի նշանակում յուրային, այսինքն այն մարդկանց, ում վստահվեց Աստծո խոսքը, ճշմարտությունը, միակ ճշմարիտ Աստծո մասին, բայց ցավոք նրանք չճանաչեցին իրենց Աստծուն, իրենց արարչին, որտեղ նորից բոլորովին սխալ պատկերացում ունեին Մեսիայի մասին։ Կարծում էին, թե Մեսիան իրենց պես է, գոռոզու մեծամիտ։ Սակայն նրանց, ովքեր ընդունեցին նրան եւ հավատացին նրա անվանը, իշխանություն տվեց Աստծո որդիները լինելու։ Նրանք չծնվեցին արյունից, ոչ էլ մարմնի ու մարդու կամքից, այլ ծնվեցին Աստծուց։ Այսինքն կային մարդիկ, յուրայինները չընդունեցին, ինչու, որտեղ սխալ պատկերացում ունեին, իրանք պատկերացնում էին, որ մի դատավոր, ահեղ դատավոր Աստված պիտի գա, այսինքն բոլորովին ուշադրություն չէին դարձնում այն մարգարեություններին, որոնք Հիսուսի առաջին գալու մասին էր, որ պետք է զոհ դառնա մեր փրկության համար, այլ անմիջապես թռնում էին դրա վրայով երկրորդ գալուստի մասին, երբ որ որպես դատավոր եւ թագավոր Հիսուսը պիտի գա, եւ այսպես են պատկերացնում, որ ինքը գալու է դատի ամբողջ աշխարհը եւ իրենց մեծ փառք է տալու, բոլոր ազգերի վրա պիտի իշխեն եւ այլն եւ այլն, եւ մինչեւ հիմա էլ իրենք այդ մտքին են, բայց իրականում այդպես չէր եւ դրա համար իրանք չճանաչեցին եւ չուզեցան ընդունել։ Իսկն թեորիապես հասկացան, որ նա իրոք Մեսիան է, բայց չուզեցան ընդունել, որտեղ իրանց ուզած Մեսիան չէ, իրանք այդպես չէին պատկերացնում։ Եվ ուրեմն այստեղ ինչի մասին էր խոսում Հովհաննեսը։ Ուրեմն նախաբանում նկարագրում է ոչ միայն թե ով է Քրիստոսը, խոսքը կամ բանը կամ լոգոսը, այլև թե ինչպես են մարդիկ վերաբերվում նրան աշխարհում։ Հովհաննես 1:9 համարում նա անվանվում է ճշմարիտ լույս, որ լուսավորում է ամեն մարդու, որ աշխարհ է գալիս։ Այդ լույսը լուսավորում է աշխարհը այն դարձնելով հասկանալի, ինչպես ասում է Clive Lewis-ը, ես քրիստոնեությանը հավատում եմ այնպես, ինչպես հավատում եմ, որ արեգակը ծագել է, ոչ միայն որտեղ այն տեսնում եմ, այլև քանզի դրա միջոցով եմ տեսնում մնացած ամեն ինչ։ Սա
ֆիզիկական լույսի մասին է, որը արեգակն է տալիս, արևը։ Երբ որ արևը մայր է մտնում, եւ եթե մենք մեր սենյակներում լույսը չվարենք կամ փողոցներում լույսը չվարենք, ինչ է կատարվում։ Լիովին խավար է։ Եվ մենք չենք տեսնում իրերը այնպես, ինչպես որ դրանք կան։ Կամ ընդհանրապես չենք տեսնում, որտեղ շատ խավար է։ Այսինքն կարծես թե կույր մարդիկ լինենք, խարխափում ենք, երբ որ լույս չկա։ Երբ որ սենյակում լույս չկա, ինչպես ենք քայլում, խարխափելով, որտեղ չգիտենք։ Մոտարապես ցերեկը տեսել ենք, գիտենք, բայց վախենում ենք մի բանի կպնենք, գցենք կամ ինքներս ընկնենք։ Նույնը գալիս է եւ մինչեւ արևը չլուսավորի կամ լույսը չվարենք, մենք չենք տեսնի իրական լույսը։ Լույսի միջոցով մենք տեսնում ենք իրականությունը, ֆիզիկական լույսի միջոցով տեսնում ենք ֆիզիկական իրականությունը։ Բայց հոգեվոր իրականությունը ինչպես պիտի տեսնենք։ Հոգեվոր լույսի միջոցով, ճշմարիտ լույսի միջոցով, ինչպես գրում է Հովհաննեսը, Հիսուսը ճշմարիտ լույսն է։ Եվ երբ որ Հիսուսին թույլ ենք տալիս, որ մտնի մեր սիրտը, լուսավորի մեր ամբողջ մարմինը իր լույսով եւ մեր աչքերը, մենք արդեն տեսնում ենք հոգեվոր իրականությունը ճշմարիտ ձևով, ճշգրտորեն, մինչև Հիսուսը չլուսավորի մեզ, մինչև Հիսուսն է հենց Աստծո խոսքն է, մինչև Աստծո խոսքը չլուսավորի մեզ, մենք չենք հասկանում հոգեվոր իրականությունը այս կյանքի, խարխափում ենք խավարի մեջ։ Բայց ցավոք կան մարդիկ, ովքեր ընդունում են եւ կան մարդիկ, ովքեր չեն ընդունում։ Ուշադրություն դարձնենք Հովհաննես 1:9 համարի բնմանը։ Լույսը ծագում է բոլորի վրա, սակայն ոչ բոլորն են սիրով ընդունում այն։ Ինչպես կտեսնենք վաղվա ուսումնասիրության մեջ, այսինքն ինչպես կտեսնենք մեր հետագա ուսումնասիրության մեջ, Հովհաննեսի ավետարանի գլխավոր թեման այն է, թե ինչպես են մարդիկ ընդունում կամ մերժում Հիսուսին։ Այդ թեման սկսվում է Վերո նշյալ համարից։ Ողբերգությունն այն է, որ Մեսիան եկավ իր ժողովրդի Իսրայելի մոտ եւ շատերը չընդունեցին նրան որպես Մեսիա։ Հռոմեացիներ 9-11 գլուխներում Պողոս առաքյալ անդրադառնում է նույն շատ հրեաների կողմից Հիսուսին մերժելու ողբերգական թեմային։ Սակայն Պողոսը չի ավարտում բացասական նոտայով, փաստացի ասելով, որ իր շատ հրեաներ հեթանոսների հետ միասին կընդունեն Հիսուսին որպես իրենց Մեսիա։ Նա զգուշացնում է հեթանոսներին, որ չգոռոզանան հրեաների դեմ, քանի որ եթե դու ի բնե վայրի ձիթենուց կտրվեցիր ու բնությանը հակառակ լավ ձիթենու վրա պատվաստվեցիր, որքան առավել նրանք, ովքեր բուն ճյուղերն են եւ իրենց ձիթենու վրա են պատվաստվելու։ Հռոմեացիներ 11:24։ Նմանապես Հովհաննեսն ասում է, որ բոլոր նրանք, ովքեր ընդունում են Հիսուսին որպես իրենց փրկիչ, կդառնան Աստծո որդիներ։ Դա տեղի ունենում նրա անվանը հավատալով, ինչպես կարդացինք Հովհաննես, մի հատ էլ կարդանք 12-13 համարները։ Սակայն նրանց, ովքեր ընդունեցին նրան եւ հավատացին նրա անվանը, իշխանություն տվեց Աստծո որդիները լինելու։ Կապ չունի, որ ազգության ես դու պատկանում։ Կրոնը չի որոշվում ազգությամբ, հավատքը չի որոշում ազգությամբ, եւ հրեաների համար, եւ հեթանոսների համար, եւ տարբեր տիպի ազգի մարդկանց համար փրկության ստանդարտը նույնն է։ Հավատք առ Հիսուս Քրիստոս։ Ուրիշ ստանդարտ գոյություն չունի։ Բոլորը փրկվում են այս ստանդարտով։ Եվ ասում եմ մի պարծեցեք նրանց վրա եւ ավելին Աստծո խոսքը ասում է, որ պարծեցեք միայն Հիսուս Քրիստոսով, որ ճանաչում եք Հիսուս Քրիստոսին։ Ոչ թե ես ընդունեցի, դու չընդունեցիր։ Պարծենալու ոչինչ չկա։ Այդ մարդու կյանքը դեռ իր դեմն է։ Միգուցե ինքը ընդունի այդ կյանքի ընթացքում Հիսուսին։ Իսկ դու այդ քո մնացած կյանքի ընթացքում թողնես Հիսուսին ու շեղվես։ Այսինքն պարծենալու ոչինչ չկա։
Մենք ամեն օր կախված ենք Աստծո ողորմությունից եւ մեր ընտրություններից։ Մեր փրկությունը կախված է դրանից եւ պարտենալու ոչինչ չկա։ Փրկությունը գալիս է միայն Հիսուս Քրիստոսի հավատքից, ճշմարիտ փրկությունը։ Եվ 13 համար ասում է. նրանք չծնվեցին արյունից, ոչ էլ մարմնի մարդու կամքից, այլ ծնվեցին Աստծուց։ Այսինքն նոր հոգևոր ծնունդ ապրեցին։ Բոլորի համար նույն ձևի է փրկությունը։ Ուրեմն ավետարանի նախաբանի եւ վերջաբանի կապն ամփոփվում է Հովհաննես 20:31-ի համարում, այստեղ առաքյալը ներկայացնում է, թե ինչու է նա գրել այն, որպեսզի հավատաք, որ Հիսուսն է Քրիստոս Աստծո որդին, եւ որպեսզի հավատաք ու նրա անունով հավիտենական կյանք ունենաք։ Այսինքն ուզում է ասել, ես բավականաչափ ապացույց եմ ձեզ տալիս այս ամբողջ ավետարանում, որով իրոք հնարավոր է հավատալ եւ վկա դրան բոլոր այն մարդիկ, ովքեր Աստծո խոսքով հավատում են Աստծուն։ Եթե հնարավոր է, որ մարդիկ դառնան Աստծուն, որոշ մարդիկ դառնան Աստծուն, այս խոսքի միջոցով ուրեմն հնարավոր է եւ մնացածներին բոլորին դառնալ դեպի Աստված։ Այս խոսքի միջոցով եւ իրենց համար արդարացում չկա։ Միայն մի բան է իրենց խանգարում, որ իրենք չեն ուզում, ուղղակի չեն ուզում։ Եվ դա գաղտնիք է, թե ինչու են ոմանք ուզում փրկվել, դառնալ Աստծուն, ոմանք ոչ։ Այդպիսով նախաբան ու վերջաբանը ձևավորում են մի տեսակ միասնություն, կապակցված հասկացություններ, որոնք պարփակում են այն ամենը, ինչ տեղի ունենում դրանց արանքում։ Այդ կապը բացահայտում է Հովհաննեսի ավետարանի գերագույն նպատակը՝ մարդիկ կփրկվեն հավատալով Հիսուս Քրիստոսին որպես իրենց փրկչի։ Հիմա տեսնենք ինչ է հավատքը։ Կարդանք Հովհաննես 3:16-ից 21 համարները, Հովհաննես 3:16-ից 21։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ նրան հավատում է չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որովհետև Աստված իր որդուն աշխարհ չուղարկեց դատելու աշխարհը, այլ որպեսզի նրա միջոցով աշխարհը փրկվի։ Ով նրան հավատում է, չպիտի դատապարտվի, իսկ ով նրան չի հավատում, արդեն դատապարտված է, որովհետև չհավատաց Աստծո միածին որդու անվանը։ Եվ ահա այս է դատաստանը. լույսը եկավ աշխարհ, սակայն մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, որովհետև իրենց գործերը չար էին։ Գիտեք, մարդիկ միշտ ձգտում են իրենց չար գործերը անել խավարում, որպեսզի ոչ ոք չտեսնի, ոչ ոք չիմանա։ Գիշեր ժամանակ նույնը կատարվեց Հիսուսին, երբ որ բռնեցին իրենց չար խավար գործը արեցին խավարի մեջ։ Եվ դրա համար ասում է, դեպի լույս չեն ուզում գան, որտեղ լույսի մեջ կերևա իրենց չարությունը։ Որտեղ յուրաքանչյուր ոք, ով չարիք է գործում, ատում է լույսը ու չի գալիս դեպի լույսը, որպեսզի իր գործերը հայտնի չդառնան։ Իսկ ով կատարում է այն, ինչ ճշմարիտ է, գալիս է դեպի լույսը, որպեսզի հայտնի դառնա, որտեղ թաքցնելու ոչինչ չունի, լույսի մեջ է քայլում, թե իր գործերը Աստծով են կատարվել։ Այստեղ չի ասում կան չար եւ բարի մարդիկ։ Կան մարդիկ, ովքեր չեն ուզում լույսը ընդունել, ուզում են խավարի մեջ մնալ եւ խավարի գործեր անել։ Եվ կան մարդիկ, ովքեր ուզում են լույսը ընդունել եւ գործերը Աստծով կատարել։ Երբ որ դու գործերը Աստծով ես կատարում, քո գործերը լինում են բարի։ Եվ նաեւ այստեղ հիշատակվում է այն մասը, որ մենք երկրորդ դասի ժամանակ ենք կարդաց, այսինքն այն կույրը, որի իծնե կույր էր, երբ որ ինքը տեսողություն ստացավ Քրիստոսի միջոցով եւ նրան սկսեցին հալածել, բայց ինքը դավանեց Հիսուսին փարիսեցիների առաջ, եւ երբ որ Հիսուսը նրան տեսավ, ասեց. ես եմ քեզ բուժողը, ես եմ Մեսիան, եւ ինքը հավատաց, ընկի եկավ եւ երկրպագեց Հիսուսին, բայց եւ Հիսուս այդ ժամանակ ասաց դատաստանի համար եկավ, որպեսզի կույրերը տեսնեն եւ տեսնողները կուրանան։ Եվ փարիսեցիներից ասում այնտեղ կային, ասեցին դա գրված է ուրեմն Հովհաննես 9:35-41 համարում, որ մենք անցած անգամ ուսումնասիրել ենք,
Եվ Փարիսեցիներին այսքան ոնց այդ մեզ լավ վերաբերում ասում են, եթե դուք չասեիք, որ տեսնում եք, եթե դուք իրականում կույր լինեիք, մեղք չէիք ունենա, բայց քանի որ ասում եք, որ տեսնում եք, մեղքը մնում է ձեր վրա։ Այսինքն, այս մարդիկ չուզեցան ընդունել Հիսուսին, գիտակցաբար։ Իրենք իրենց չար գործեր անում էին խավարում, աննկատելի, մարդկանց աչքից հեռու եւ կարծում էին մարդկանց մոտ ցույց են տալի, թե իրանք սուրբ են եւ կարծում էին, թե Աստված չգիտի իրանց մեղավոր գործերի մասին։ Բայց դա այդպես չէր։ Եվ Հովհաննես 12:36-ից 46 համարները, Հովհաննես 12:36-ից 46։ Քանի դեռ լույսն ունեք, հավատացեք լույսին, որպեսզի լույսի որդիներ լինեք։ Հիսուսն այս ասաց ու գնաց, նրանցից թաքնվեց։ Եվ չնայած նա այդքան նշաններ արել նրանց առաջ, նրանք չէին հավատում նրան, որպեսզի իրականանար Եսայի մարգարեի միջոցով ասված խոսքը. Տեր, ով հավատաց մեր տված լուրին եւ Տիրոջ բազուկում հայտնվեց։ Եսային ասել է նաեւ, թե նրանք ինչու չեն կարողանում հավատալ։ Նրանց աչքերը կուրացրեց եւ նրանց սրտերը անզգայացրեց, որ աչքերով տեսնեն ու սրտով չիմանան, որ դարձի գան եւ ես նրանց բուժեմ։ Տեսեք, Աստված այստեղ դա չի նշանակում, որ Աստված իրանց կուրացրեց, իրենք իրենց ընտրությամբ կուրացան։ Այսինքն առանց այն էլ կույր էին, բայց չուզեցին տեսնել, չուզեցին հոգևոր տեսողություն ստանալ եւ լույսի մեջ քայլել, չուզեցին, իրանք ավելի սիրեցին խավարը։ Չուզեցին, որ Հիսուս իրենց բուժի, որովհետև իրենք հպարտ էին իրանց կարծեցյալ սրբությամբ եւ ասում էին, որ իրանք սուրբ են եւ փրկչի կարիք չունեն։ Եվ հիմա էլ այն մարդիկ, որ պնդում են նույն փարիսեական ոգին ունեն, երբ որ ասում են, ես ոչ մեղք չունեմ, ոչ մի ապաշխարելու բան չունեմ, իրենք հետևում են այս մարդկանց օրինակին։ Եսային Հիսուսի մասին այս ասաց, երբ տեսնում էր նրա փառքը, խոսում էր նրա մասին, այնուամենայնիվ իշխանավորներից շատերը նույնպես նրան հավատացին, սակայն փարիսեցիների պատճառով չէին խոստովանում, որպեսզի ժողովրդանից չարտաքսվեն, քանի որ մարդկային փառքը գերադասեցին Աստվածայինից, վախեցան հալածանքից, կույրի պես խիզախ չէին, վախեցան հալածանքից եւ չդավանեցին Հիսուսին, չնայած գիտեին, որ իրոք Հիսուսն է Մեսիան։ Հիսուսն հավաքում էր ու ասում, ով հավատում է ինձ, միայն ինձ չէ, որ հավատում է, այլ նաև նրան, ով ինձ ուղարկեց։ Եվ ով տեսնում է ինձ, տեսնում է նաև նրան, ով ինձ ուղարկեց։ Ես իբրև լույս եկա աշխարհ, որպեսզի ամեն ոք, ով ինձ հավատում է, խավարի մեջ չմնա։ Եվ եթե որևէ մեկն իմ խոսքերը լսի ու չպահի, ես նրան չեմ դատի, որտեղ ես չեկա աշխարհը դատելու, այլ փրկելու աշխարհը։ Ով ինձ անարգի ու իմ խոսքերը չընդունի, կա մեկը, որ նրան կդատի, այն խոսքը, որ ես խոսեցի, դա է դատելու նրան վերջին օրը։ Ուրեմն այստեղ ինչ է ասում Հովհաննեսը։ Մարդկությունը կարծես բաժանվում է երկու հիմնական խմբի, նրանք, ովքեր հավատում են Հիսուսին եւ ընդունում են նրան որպես Մեսիա, եւ նրանք, ովքեր հնարավորություն ունենալով հավատալու, ընտրում են չհավատալը։ Աշակերտներն առաջին խմբում էին, ինչպես նաեւ Նիկոդեմոսը, որ դանդաղ հավատի է գալիս, ջրհորի մոտիկինը, ի ծնեկույր մարդը եւ մյուսները։ Երկրորդ խմբում են փարիսեցիներն ու քահանայապետները, հրաշքով 5000 մարդու կերակրման ժամանակ այնտեղ գտնվողները եւ նույնիսկ աշակերտներից մեկը, Հուդան գերադասեց խավարը։ Չուզեց ապաշխարել։ Չէր կարծում, որ ինքը սխալ է։ Հետաքրքիր է, որ հավատ, այսինքն ինքը եկավ, ասեց, որ ես անարդար արյուն եմ, այսինքն անմեղ արյուն եմ դատապարտել, բայց միևնույն է ինքը իր հոգում չընդունեց Հիսուսի ուսմունքը, դրա համար չուզեցավ ապաշխարել եւ դարձի գալ։ Այսինքն ինքը չէր ուզում այդ հեզուխոնար Հիսուսին, ինքը նույն հրեաների մտածելակերպ ուներ,
ուզում էր այդ դատավորը Աստծուն, որ պիտի գա ջախջախի մյուս ազգերին եւ իրենց բարձրացնի։ Ուրեմն հետաքրքիր է, որ հավատ հունարեն pistis, որ հնչում է pistis, գոյական համարվող բառը երբեք չի հանդիպում Հովհաննեսի ավետարանում, իսկ հավատալ Pistio բայը հանդիպում է 98 անգամ։ Ընդ որում ամբողջ նույն նոր կտակարանում այդ բառը ընդհանուր թվով 241 անգամ հիշվում է։ Այսինքն հավատալ բայը։ Այս բայն իրապես շատ լայն թեմա է Հովհաննեսի ավետարանի մեջ, գոյականի փոխարեն բայի կիրառությունը կարող է արտահայտել եռանդագին կերպով քրիստոնյա դառնալու իմաստ։ Հիսուսին հավատալը մի բան է, որը մենք անում ենք, ոչ թե ասում ենք միայն։ Եվ դա արտահայտվում է նրանում, թե ինչպես ենք ապրում, եւ ոչ միայն պարզապես մի շարք համոզմունքների մեջ։ Ինչպես գիտենք, Սատանան նույնպես հավատում է Հիսուսին։ Հակոբոս 2:19-ի ասում։ Ասում հավատում ես, լավ ես անում։ Դևերն են հավատումը թողում։ Այսինքն միայն թեորիայով ընդունելով Հիսուսի ուսմունքը, միայն թեորիապես ընդունելով, հա ասում եմ ճիշտ է Հիսուսը, լավ է, ես ընդունում եմ իրան որպես աշխարհի փրկիչ, բայց ես չեմ ընդունում իրան որպես անձնական փրկիչ, որովհետև կարծում եմ դրա կարիքը չունեմ, բայց ես չեմ կիրառում իր խոսքը իմ կյանքում, իմ հավատքը 0 է։ Գործելը դա բայ է, այսինքն հավատալ, դա բայը միշտ գործելու հետ է կապված, գործնական քրիստոնյա մարդ պետք է լինի, դա է ուզում ասել Հովհաննեսը։ Ուղղակի դևերի հավատքի պես չլինի մեր հավատքը։ Հա, գիտենք, որ Աստված կա, հետո ինչ։ Դա մեր փրկության համար շատ քիչ է։ Մենք պետք է Աստծուն վստահենք եւ իր խոսքով ապրենք։ Իր խոսքը կատարենք մեր կյանքում։ Հովհաննեսի ավետարանի մեջ այդ երկու խմբերի գլխավոր տարբերությունն այն է, թե ինչ վերաբերմունք ունեն նրանք Հիսուսի հանդեպ։ Հավատացյալները կամ նրանք, ովքեր գալու են հավատի, բաց են նրա հանդեպ, նույնիսկ երբ նա առերեսվում կամ հանդիմանում է նրանց։ Երբ որ մենք Սուրբ Խոսքը կարդում ենք եւ հանդիմանվում ենք, մենք չպիտի նեղանանք Աստծուց, այլ պիտի ընդունենք հանդիմանությունը եւ խնդրենք իրան, որ ինքը մեզ փոխի։ Նրանք գալիս են Հիսուսի մոտ եւ չեն հեռանում։ Կապ չունի, թե ինչքան է Հիսուսը իրենց հանդիմանում։ Նա այն լույսն է, որ փայլում է նրանց վրա եւ հավատալով նրանք դառնում են Աստծո որդիներ։ Մյուս կողմից անհավատները սովորաբար գալիս են Հիսուսի մոտ նրա հետ կռվելու համար, վիճելու համար։ Կան չէ՞ տենց մարդիկ։ Բացում ես Աստվածաշունչը, ասենց է գրած, բայց ոնց կլինի, բայց հնարավոր չի։ Նրանք սկսում են դատել Աստծո խոսքը։ Փոխանակ թույլ տան, որ Աստծո խոսքը դատի իրենց։ Եթե մենք այսօր թույլ տանք, որ Աստծո խոսքը դատի մեզ, մեր արարքները, մեր կյանքը, եւ մենք ապաշխարենք, եւ մենք Աստծո շնորհքով դառնանք Աստծուն, ընդունենք Աստծո կշտամբանքը եւ հանդիմանանքը, եւ խնդրենք նրանից մաքրվել, ապա մենք պատրաստ կլինենք փրկության, մենք կփրկվենք։ Բայց եթե մենք դատում ենք Աստծո խոսքը, մեր մեղավոր, սահմանափակ զգայարաններով եւ ուղեղով, մեզ լավ վերջ չի սպասվում, լավ ավարտ չի լինի։ Ուրեմն նրանք գալիս են Աստծո մոտ կռվելու համար։ Նրանք բնորոշվում են որպես լույսի փոխարեն խավարը սիրողներ։ Նրանք փարիսեցիները ինչու էին հարցեր տալի Հիսուսին, որպեսզի իրոք իրանք հետաքրված չէ, որպեսզի իրան թակարդի մեջ գցեին։ Ոչ թե իրենց փրկության համար էին հարցեր տալի, այլ որպեսզի Հիսուսին թակարդի մեջ գցեն։ Եվ նույնը շատ մարդիկ են հարցեր են տալիս հավատացյալներին կամ Աստվածաշնչին, այն հիմա սխալ հանելու միտումով, այլ ոչ թե ճշմարտությունը իմանալու միտումով։ Այսինքն այս մարդիկ տարբեր վերաբերմունք են ցույց տալի Աստծո խոսքի Հիսուսի հանդեպ։ Նրանք դժվարանում են ընդունել նրա խոսքերը կամ տեսնում են, որ նա
խախտում է հին ավանդույթները եւ չի իրականացնում իրենց սպասելիքները։ Սա է, իրենք սպասում են, որ Աստված իրանց կսարքի հզոր, բոլոր մարդկանց վրա տիրող, փողատեր, իշխանատեր, իրանց հին ադաթներով շարժվող, բայց երբ որ Հիսուս ասում է, չէ, ձեր ադաթները սխալ էր, թողեք դրանք, ձեր ակնկալիքները սխալ էր, թողեք դրանք, չեն ուզում։ Ինչու՞, որտեղ հպարտությունն են իրենց սրտի մեջ, որտեղ երբեք չեն խոստովանի, որ իրանք սխալ են եղել, ամոթ է, բայց Հիսուս ամոթ չհամարեց, գալ եւ խաչի վրա դառնալ մեզ նման մեղավոր եւ մեր մեղքերը վերցնել իր վրա եւ խաչվել եւ մեռնել մեր փրկության համար։ Իսկ մենք մեր մեղավոր հալով ամաչում ենք դա խոստովանել։ Աստված չի մեղադրում մարդկանց, որ իրանք փոքր վախտանից սխալ բաներ իրենց ուղեղը լցվել երբեք։ Այո, նրանք մեծացել են դա են տեսել, բայց մարդը մեղադրում է նրա համար, որ լույսը չի ընդունում, չի ուզում ընդունել։ Հնարավորություն ունի լույսը ընդունելու այդ խավարից դուրս գալու, բայց չի ուզում։ Գերադասում է հին ադաթներ, այդ հին սովորությունները, որոնք ոչ մի կապ չունեն ճշմարտության հետ եւ չեն փրկում իրենց հոգևորապես։ Եվ ոչ մի նշանակություն չունեն իրենց հոգևոր փրկության մեջ։ Նրանք ընդդիմանում են նրան եւ թույլ չեն տալիս, որ նրա լույսը գնահատի եւ դատի իրենց։ Այս վերաբերմունքն անշուշտ կրկին ու կրկին նկատվել էր կրոնական առաջնորդների մոտ, որոնք որպես ազգի հոգևոր առաջնորդներ պետք է լինեին առաջինը, որ ընդունելու էին Հիսուսին, բայց ցավոք չընդունեցին։ Նույնը կատարվում է հիմա։ Շատ առաջնորդներ եկեղեցիների միայն խոսքով են դավանում Հիսուսին, իրենց գործը լիովին հեռու է սրանց պես։ Իբր թե իրանք սուրբ են, բայց խավարի մեջ չար գործեր են կատարում եւ կարծում են Աստված չգիտի։ Եվ վերջում կարդանք Հովհաննես 17:1-5 համարները։ Հովհաննես 17:1-5 Հիսուսն այս բաները ասելուց հետո աչքերը դեպի երկինք բարձրացրեց ու ասաց. Հայր, ժամը հասել է, փառավորիր քո որդուն, որպեսզի քո որդին էլ քեզ փառավորի, ինչպես դու նրան իշխանություն տվեցիր բոլոր մարդկանց վրա, այնպես էլ նա հավիտենական կյանք կտա բոլոր նրանց, ովքեր նրան հավատացին։ Այս է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ իբրև միակ ճշմարիտ Աստծու եւ նրան, որին ուղարկել ես Հիսուս Քրիստոսին։ Ես քեզ երկրի վրա փառավորեցի, կատարեցի այն գործը, որն ինձ տվեցիր, որ անեմ։ Իսկ հիմա, Հայր, դու ինձ փառավորիր քո ունեցած այն փառքով, որ ունեի քեզ մոտ նախքան աշխարհի ստեղծումը։ Ինչ փառքի մասին է այստեղ խոսում Հիսուսը։ Ուրեմն Հիսուսը ներկայացվում է որպես Աստծո աստվածային որդի տիեզերքի արարիչ։ Կրկին այն ամենը, ինչ մի ժամանակ գոյություն չի ունեցել, սակայն ապա գոյացել է, արվել է միայն Հիսուսի միջոցով։ Մենք կարդացինք. ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ Հովհաննես 1:3։ Սակայն պատմությունը շարունակվում է նշելու մարմնավորման ժամանակ նրա մարդ դառնալու փառքի մասին։ Հովհաննեսն օգտագործում է փառք, դոքսա, պայծառություն, շքեղություն, համբավ, պատիվ եւ փառավորել, դոքսազո, գովաբանել, պատվել, մեծարել, փառաբանել, եզրույթները խոսելու եւ մարդկանցից պատիվ ստանալու եւ Աստծուց պատիվ կամ փառք ստանալու մասին։ Հովհաննեսի ավետարանում Հիսուսին փառավորելու գաղափարը կապված է նրա ժամի գաղափարի, այսինքն նրա մահվան ժամանակի հետ։ Դեք Հովհաննես 2:4-ը, որ կարդաք, Հովհաննես 7:30-ը, Հովհաննես 8:20-ը, այս բոլոր մասերում լիքը համարներ կա, որ Հիսուս ասում է. դեռ իմ ժամը չի հասել։ Եվ ասում է քարերը վերցրին, որպեսզի քարկոծեն, բայց ինքը գնաց, որտեղ դեռ իր ժամը չէր հասել։ Եվ բազմաթիվ էսպիսի համարներ կա, այսքան որ ժամը, իր խաչվելու ժամը, իր զոհաբերության ժամը։
Մենք ասեցինք, որ ամեն ինչ ծրագրված եւ հաշված էր Հիսուսի կյանքի մեջ, եւ երբ որ ժամը հասավ նրա խաչվելու, արդեն նա չդիմադրեց։ Ուրեմն խաչը նրա փառքի ժամն է։ Աստված փառավորվեց այդ խաչի վրա։ Ինչու՞, որովհետեւ Սատանան ասել էր, որ Աստված դաժան է, չի սիրում ձեզ, բռնակալ է եւ այլն եւ այլն, բայց խաչի վրա Աստված ցույց տվեց, որ ինքը իր որդուն չափսոսած։ Ինքը մարմնավորվեց, Աստված մարմնավորվեց եւ մեռավ խաչի վրա դաժան, խայտարակության եւ անեծքների ներքո, դրսևորելով անըմբռնելի սեր։ Եվ Աստված փառավորվեց, Սատանայի դիմակը պատռվեց։ Այդ ժամին պարզ դարավ, թե ով է եսամոլ, եսասերը, ոչ թե Աստված, այլ Սատանան։ Լիովին բացահայտվեցին Սատանայի չար գործերը։ Ուրեմն խաչը նրա փառքի ժամն է։ Այս գաղափարը բավականին պարադոքսալ է, որտեղ հին ռոմեական աշխարհում խաչելությունը մահապատժի ամենաամոթալի ու նվաստացուցիչ միջոցն էր։ Այս անհավատալի հակադրությունը Աստված խաչի վրա պատկերում է մարդկային պատմության սյուժեի միայնություն Աստվածայինի հետ։ Մարդկային մակարդակում Հիսուսը մահացավ հոգևարկի մեջ մի արհամարված հանցագործի նման, որ թուլության մեջ աղաղակեց Աստված իմ, ինչու լքեցիր ինձ։ Խաչի այս մարդկային մութ կողմը հատկապես ներկայացված է Մատթեոսի եւ Մարկոսի ավետարաններում, սակայն խաչի փառավոր կողմը հատկապես ներկայացվեց է Ղուկասի եւ Հովհաննեսի ավետարաններում։ Ղուկաս 23:32-47, Հովհաննես 19:25-30, որտեղ պատմում է այն ավազակի մասին, որ այս ամոթալի վիճակում վերքերի մեջ պատված արյունալվա խաչվածի մեջ, Հիսուսի մեջ ինքը տեսավ Աստծո փրկչին եւ խնդրեց, ասեց, երբ որ գաս քո արքայությունով հիշիր ինձ։ Եվ Հիսուսը խոստացավ իրեն, որ դու կլինես իմ հետ արքայության մեջ։ Սա լուսավոր կողմն էր խաչի։ Այսինքն նույնիսկ խաչի վրա Հիսուսը չդադարեց իր փրկության գործը։ Եվ անցած ժամանակ անգամ ասեցինք, որ դա շատ մի լուսավոր կետ էր Հիսուսի համար։ Դա փրկության ողորմության վայր է, որտեղ Աստծո որդին հանձնվում է հորը։ Որքան զավեշտալի է, Աստծո մեծագույն փառքը բացահայտվում է նրա մեծագույն ամոթի աշխարհի մեղք իր վրա գրելու մեջ։ Հաճախ մենք մեղավոր սահմանափակ մարդիկ ամաչում ենք կանել ինչ-որ մի անտունի հետ խոսել, կամ մի աղքատ մարդու հետ, կամ մի կեղտոտ շռայլող մարդու հետ, կամ մի կեղտոտ ոչ միայն շռայլ, այլ կեղտոտ մարդու հետ, կամ առաջարկել իրենց մեր օգնությունը, կամ վայ, բա որ եսի տենա ես սրա հետ խոսում եմ։ Բայց Հիսուսը չամաչեց։ Ինքը թողեց իր փառքը, իջավ ներքև, չասեց, վայ, սուրբ հրեշտակները կտենան ինձ այս կեղտոտ մարդկանց հետ, կկարծեն, թե ես էլ իրանց պես եմ։ Ոչ, ինքը մինչև վերջ գնաց, ամոթալի խաչի վրա ամոթ կրեց, որպեսզի մեզ փրկի ամոթից։ Առավել եւս մենք պիտի ձգտենք մեր ընկած քույրերին ու եղբայրներին փրկել, բերելով նրանց Հիսուսի ոտքերի մոտ, ասելով, որ կա հույս իրենց համար։ Վերջում կարդանք Դարերի փափագից։ Էջ 19:26 Տեր Հիսուս Քրիստոս Աստծո Աստվածային որդին գոյություն է ունեցել հավիտենությունից ի վեր, կոնկրետ անձնավորություն, սակայն մեկ հոր հետ, իսկն մեկ միաբան հոր հետ։ Նա երկնքի գերազանց փառքն էր, երկնային բանականությունների հրամանատարը եւ հրեշտակների ակնածալի մեծարանքը։ Նրա կողմից ընդունվեց որպես իր իրավունք։ Սա Աստծո կողոպուտ չէր։ Տերն ինձ ստեղծեց իր ճանապարհի սկզբին, իր վաղեմի գործերից առաջ, հավիտենությունից առաջ եմ ես հաստատվել, սկզբից երկրի սկզբնավորումից առաջ։ Անունները չեղած ծնվել եմ, սառակած
գիրքն է 8-ից 22-27 համարները։ Անունները չեղած ծնվել եմ ջրարատ աղբյուրները չեղած, սարերի հաստատումից առաջ, բլուրներից առաջ եմ ծնվել ես։ Նա դեռ չէր ստեղծել երկիրը, դաշտերը եւ աշխարհի սկզբնական շավանդաղները, ես այնտեղ էի, երբ նա երկինքներում էր հաստատում, երբ անունների մակերեսի վրա կամար էր գծում, ասում ես այնտեղ էի, այսինքն իմ միջոցով է ստեղծել։ Եվ երբ որ այստեղ ասում է ծնվեց, նկատի ունի այդ գաղափարը իր մարդկային, այսինքն Աստված մարդ դառնալու գաղափարը, դեռ այն ժամանակ ծնվեց, դեռ երկիրը չստեղծած, իրենք այդ ծրագիրը կազմեցին, որ եթե իրենց ստեղծվածներից մեկը մեղանչի, ինչ պիտի լինի։ Եվ այդ ծրագիրը կազմեցին, որ Աստծո որդին կգա եւ կզոհաբերվի։ Այսինքն Հիսուսը որպես փրկիչ ծնվեց դեռ սկզբից, նույնիսկ եթե հրեշտակ ընկներ, ինքը կփրկեր այդ հրեշտակին, բայց Արուսյակը ինքը իր ճամփան փակեց փրկության, ինչպես Հուդան հետևեց Արուսյակի օրինակին, մինչև Հիսուսի խաչվելը Արուսյակը հնարավորություն ուներ ապաշխարելու, բայց Հիսուսի խաչից հետո նա այդ հնարավորությունը կորցրեց, ցավոք։ Այսինքն այս գաղափարը փրկության ծնվել է վաղուց, դեռ այս երկիրը չեղած։ Կա լույս եւ փառք այն ճշմարտության մեջ, որ Քրիստոսը մեկ էր հոր հետ նախքան աշխարհի հիմքը դրվելը։ Սա այն լույսն է, որ փայլում է մութ տեղում, բայց առանցնելով այն աստվածային ինքնատիպ փառքով, այս ճշմարտությունը ինքնին անսահման խորհրդավոր բացատրում է այլ ադեղծվածային եւ այլ կերպ անբացատրելի ճշմարտություններ, մինչդեռ այն բացահայտվում է անհասանելի եւ անհասկանալի լույսի ներքո։ Հիսուսն ասել է. «Եվ ես, երբ որ բարձրանամ երկրից, ամենքին կքաշեմ ինձ մոտ» Հովհաննես 12:32։ Քրիստոսը պետք է մեղավորին բացահայտվի որպես փրկիչ, ով մահանում է աշխարհի մեղքերի համար։ Եվ երբ տեսնում ենք Աստծո գառին Գողգոթայի խաչի վրա սկսում ենք ըմբռնել փրկության գաղտնիքը, եւ Աստծո քաղցրությունը մեզ դրդում է ապաշխարության, մեռնելով հանուն մեղավորների, Քրիստոս անըմբռնելի սեր դրսևորեց, եւ այդ սերը բացահայտվելով մեղավորին փափկեցնում է սիրտը, գերում միտքը եւ զղջում է արթնացնում նրա հոգում։ Թույլ տանք Հիսուսին այս ճշմարտությունը, թույլ տանք, որ փափկացնի մեր սիրտը եւ զղջում առաջացնի մեր հոգում։ Եվ վերջում կարդանք Քայլեր դեպի Քրիստոս էջ 36, բայց ուղղվելու ցանկացած յուրաքանչյուր փորձ, որ դրդված է ճիշտ վարվելու անկեղծ ցանկությունից, Քրիստոսի ձգող ուժի շնորհիվ է արվում։ Ոչ թե որ մարդը բարի է ծնվել, այլ Հիսուսը իրեն համոզում է եւ նա համոզում է եւ բարին է անում։ Քրիստոսի ձգող ուժի շնորհիվ է արվում։ Նրանց հոգու վրա աննկատելի մի ուժ է ազդում, խիղճն արթնանում է, իսկ կյանքը նկատելիորեն վերափոխվում է։ Ոչ թե մի մարդ ծնվել է խղճով, ուրիշը առանց խղճի, ոչ։ Մի մարդը թույլ է տալի, որ Հիսուսը գործի իր խղճի վրա, ազդեցություն թողի, իսկ մյուս մարդը չի թող։ Սա է տարբերությունը։ Խիղճը դա դրսից երկնային եկող մի բան է, որին մենք պետք է թույլ տանք, որ սովորեցնի մեզ եւ իշխանություն բանացնի մեզ վրա։ Ոչ թե մենք խիղճը ճնշենք մեր դաժանությամբ, այլ հակառակը, խղճին թույլ տանք, լսելով նրա ձայնը, որ Սուրբ Հոգու ձայնը մեր մեջ բարություն ծլեցնի, որպեսզի մենք կարողանանք իզորու լինենք Աստծո շնորհքով բարի գործեր անելու։ Նրանց հոգու վրա ուրեմն աննկատելի մի ուժ է ազդում, խիղճն արթնանում է, կյանքը նկատելիորեն վերափոխվում է, Եթե ես ասում եմ, որ ես քրիստոնյա եմ, բայց իմ կյանքի մեջ չկա փոփոխություն դեպի լավ, դեպի ճիշտը, զուր են այդ խոսքերը։ Եվ երբ Քրիստոսը նրանց դրդում է նայել իր խաչին, տեսնել նրան, ում խոցել են իրենց մեղքերով, նրանք սկսում են հասկանալ պատվիրանները։
Սկսում են հասկանալ, թե ինչ կարևոր են պատվիրանները մեզ համար, որտեղ Աստված չջնջեց այդ պատվիրանները, այլ դրանք ասում է կգրեմ ձեր սրտի մեջ, որպեսզի դուք իմ շնորհքով իզորուլն եք կատարելու Աստծո խոսքը, լսելու ձեր խղճի ձայնը եւ հնազանդվելու իմ պատվիրաններին։ Թող այս դասը մեր մտքում տպվի, որպեսզի մենք երբեք չմերժենք մեր խղճի ձայնին, Սուրբ Հոգու ձայնին։ Եվ Սուրբ Հոգու ձայնը երբեք չի հակասում այս Աստծո խոսքին։ Երբեք։ Եթե իբր թե քո խղճի ձայնը ասում է «Էս արա», բայց դա հակասում է Աստծո պատվիրաններին, Աստծո խոսքին, ուրեմն դա խղճի ձայնը չէ, դա ուրիշ ձայն է։ Կա վառված խիղճ, ինչպես Աստված ասում է նրանց խիղճը վառվել է, այսինքն չկա, մոխրացել է, գոյություն չունի, խիղճը չեն լսում են, խիղճ չունեն, այնքան են արհամարել այդ խիղճը, որ էլ չունեն, այնքան են արհամարել Սուրբ Հոգու ձայնը, որ էլ չեն էլ ուզում լսել եւ չեն էլ լսում այդ ձայնին։ Ուրեմն մեր հիմնական խնդիրն է, որ երբ որ խիղճը Սուրբ Հոգին դիմում է մեզ, ուսուցանում է մեզ, խրատում է մեզ, հանդիմանում է մեզ, թույլ տանք, որ ինքը դատի եւ հանդիմանի մեզ, թույլ տանք այս խոսքին, որ մեզ հանդիմանի, լսենք եւ Աստծո շնորհքով փոխվենք, չասենք, չէ, սուտ է, մենք սուրբ ենք, չնմանվենք ստրաուսներին, որ իրենց գլուխը մտցնում են ավազի մեջ, իբր թե ոչ լսում են, ոչ տենում են, իրենց սխալները չեն նկատում, միայն ուրիշներին են նկատում։ Թող Աստված մեզ օրհնի գալիք շաբաթվա բոլոր օրերում, որպեսզի մենք օրհնություն լինենք մեր շրջապատի համար, ոչ թե միայն խոսքով ասելով հավատում եմ Հիսուսին, այլ բայով, մեր գործողությամբ հավատալ, գործողություն անելով, ցույց տանք աշխարհին, որ մենք իրոք քրիստոնյա ենք։ Աստծո օրհնությամբ եւ Աստծո ողորմությամբ մինչեւ մյուս շաբաթ։